Իպոքրությունս ուշացած, բայց այն ու ամենայնիվ հարկ է, որ արտաքին գործերի նախարարը ևս հանդես գա 2023 թվականի գործունեության ամփոփիչ հաշվետվությամբ։ Իհարկե ես հանդես գգամ ներածական խոսքով, հնարավորինս կաշխատեմ լինել սեղմ, հակիրճ, ենթադրաբար կունենաք հարցեր և ներածական խոսքից հետո կպատասխանեմ ձեր հարցերին։ 2023 թվականի առաջին օրերից Հայաստանի Հանրապետության կառավարությունը շարունակել է բարձրաձայնել Ադրբեջանի կողմից նոյեմբերի 9-ի եռակողմ հայտարարության խախտմամբ Լաչինի, Միջանցքի, Ապորինի արտգելափակման և դրա հետևանքով Լեռնային Ղարաբաղում առաջացած հումանիտար ճգնաժամի մասին, փորձելով բնականաբար ապահովել միջազգային առավելագույնս և հնարավորինս լայն ներկայություն և միջազգային ջանքեր ուղված հարցի լուծմանը, Լաչինի Միջանցքի արգելափակման վերացմանը, տեղի ունեցել նամակագրություն այս առումով և բազմաթիվ հեռախոսազանգեր իմ այլ պաշտոնյաների կողմից միջազգային գործընկերների հետ հաղորդակցություն, ելույթներ են եղել օրինակ զինված հակամարտություններում քաղաքացիական անձանց պաշտպանությունը թեմայով ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բաց քննարկմանը հանդիպումներ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալի, ցեղասպանության կանխարգելման հարցերով ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի հատուկ խորհրդականի, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի զինված հակամարտություններում երեխաների հարցերով հատուկ ներկայացուցիչի, Մարդու իրավունքների բարձր հանձնակատարի Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի նախագահի հետ, բազմաթիվ այլ գործընկերների հետ, նաև երկկողմ հարթություններում, գործունեության արդյունքում նաև ՄԱԿ հատուկ ընթացակարգերի մանդատակիրները հրապարակել են հաղորդագրություններ, նամակներ, անդրադառնալով Լաչինի Միջանցքի շարունակվող շրջափակման արգելափակմանը և դրա հետևանքներին և ազդեցության Լեռնային Ղարաբաղի բնակչության վրա, սննդի, առողջության, կրթության և այլ իրավունքներից օգտվելու հարցում, Ադրբեջանի կոչի արվել վերացնել արգելափակումը, տեղի ունեցել օգոստոսի 16-ին կիշեք ՄԱԿ անվտանգության խորհրդի արտահերթ նիստ, որին ես եմ ելույթով հանդես եկել, արդեն սեպտեմբերի 19-ին Ադրբեջանի կողմից Լեռնային Ղարաբաղի ժողովրդի նկատմամբ ռազմական հարձակումից հետո Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ջանքերն ուղղվել են ռազմական ուժի կիրառման, դադարեցման և Լեռնային Ղարաբաղի հայության անվտանգության ապահովման ուղղությամբ միջազգային ջանքերի և միջազգային կոնսոլիդացիայի ձևավորմանը, Կրկին Հայաստանի և նաև Ֆրանսիայի պահանջով այս անգամ Կրկին տեղի ունեցել ՄԱԿ անվտանգության խորհրդի հրատապ նիստ, այստեղ ևս ես ելույթով հանդես եմ եկել, հատկանշական է, որ ՄԱԿ անվտանգության խորհրդի անդամներից մշտական, ոչ մշտական անդամներից շատերը հանդես եկան բավականին իրավիճակը օբյեկտիվ կերպով արտացոլող դիրքորոշումներով, արժի հիշատակել նաև, որ բացի ՄԱԿ անվտանգության խորհրդի անդամներից նաև մասնակցում էին այլ երկրներ, ես կուզենայի առանձնացնել նաև Եվրոպական միության բարձր հանձնակատարի և Գերմանիայի արտաքին գործերի նախարարի ունեցած ելույթները, բառացիորեն օրեր անց նույն ըստեղության բովանդակությամբ ելույթ եմ ունեցել ՄԱԿ գլխավոր ասամբլեայի 78-րդ նստաշրջանին, Լեռնային Ղարաբաղում էթնիկ զտում իրականացնելուց հետո իրավիճակին անդրադարձել են ՄԱԿ մարդու իրավունքների մարմինները, կուզենայի առանձնացնել ՄԱԿ մարդու իրավունքների խորհրդում 40 երկրի անունից Ֆրանսիայի կողմից տարածված համատեղ հայտարարությունը և իհարկե ցեղասպանության կանխարգելման հարցերով ՄԱԿ գլխավոր քարտուղարի հատուկ խորհրդականի Ալիս Ներդերիտուի երկու հայտարարությունները, որոնք հիշատակում էին տեղահանված 100 հազարից ավել փախստականներին և նշում էին, որ ըստ էության ոչրագործությունների ռիսկը դեռևս շարունակում է առկա մնալ, գիտեք, որ գործընթացները նաև շարունակվել են իրավական հարթության վրա, մասնավորապես ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանը փետրվարի 22-ին իրավականորեն պարտավորեցնող որոշում են կայացրել Ադրբեջանի դեմ Հայաստանի կողմից ներկայացված վարույթի շրջանակներում, ուշագրավ է, որ միաժամանակ մերժելով Ադրբեջանի Հայաստանի դեմ ներկայացված
Հայաստանի դեմ Ադրբեջանի ներկայացրած պահանջները եւ այս որոշմամբ դատարանը փաստել է որ արկա է ռասայական խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիայի շրջանակներում հայերի իրավունքներին անդառնալի վնաս հասցնելու անմիջական վտանգ եւ Ադրբեջանին պարտավորեցրել է ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ ապահովելու Լաչինի միջանցքով անձանց տրանսպորտային միջոցների եւ բեռների երկու ուղություններով անխափան տեղաշարժը։ Հուլիսի 6-ին Արդարադարձության միջազգային դատարանը ստեղծությամբ վերահաստատել է իր այս որոշումը, իսկ արդեն կրկին սեպտեմբերի 19-ից հետո, նոյեմբերի 17-ին ավելի ճշգրիտ, Արդարադարձության միջազգային դատարանը իր որոշումը հաստատել է, որ կա հայերի իրավունքներին անդառնալի վնաս հասցնելու անմիջական վտանգ, պարտավորեցնելով Ադրբեջանին պայմաններ ստեղծել Լեռնային Ղարաբաղի հայերի վերադարձի իրավունքի իրացման համար։ Բնականաբար զարգացումներ տեղի ունեցել են մեր ջանքերը նաև ուղված են եղել ՄԱԿ շրջանակներից դուրս այլ միջազգային կառույցների, ինչպես ասացի նաև երկկողմ ուղություններով առանձին երկրների հետ աշխատանքներում 2023 թվականին տեղի ունեցել ԵԱՀԿ մշտական խորհրդի 4 հատուկ նիստ Լեռնային Ղարաբաղի շուրջ տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ 2-ին ինքս եմ մասնակցել եւ ելույթով հանդես եկել։ Եվրոպայի խորհրդի Միշակ Պաշտոնյաներ եւ Մարմիններ հանդես են եկել հայտարարություններով, դիրքորոշումներն են հրապարակել, այդ թվում նախարարների կոմիտեում Իսլանդիայի նախագահությունը, գլխավոր քարտուղարությունը 2 անգամ, մարդու իրավունքների հանձնակատարը 2 անգամ, բնականաբար Ադրբեջանի նկատմամբ միջոցներ կիրառելու վերաբերյալ նաեւ ՄԻԵԴ կողմից ընդունվել են համապատասխան որոշումներ, որոնք արդեն Եվրոպայի խորհրդում եւ նույնիսկ դրանից շուրջ քննարկումների համար բավական լայն կերպով հիմք են հանդիսացել եւ հղման առիթ են եղել։ Եվրոպայի խորհրդի խորհրդանական վիաժովի կողմից 2 բանաձև են ընդունվել, մեկը հունիսի 22-ին, մեկը արդեն նշածս ռազմական գործողություններից եւ էթնիկ զտումներից հետո հոկտեմբերի 12-ին եւ մասնավորապես այս վերջինով Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովը դատապարտել է սեպտեմբերի 19-ին Լեռնային Ղարաբաղի դեմ Ադրբեջանի ռազմական գործողությունները, ֆիքսել է, որ Լեռնային Ղարաբաղի գրեթե ողջ բնակչությունը լքել է իր հայրենիքը ֆիզիկական ոչնչացման վտանգի եւ Ադրբեջանի կառավարության երկարամյա հայատյաց քաղաքականության հետևանքով։ Եվրոպական խորհրդանը հոկտեմբերի 5-ին կրկին ընդունել է բանաձև, որով դատապարտել է նույն ռազմական ագրեսիան։ Եվրոպական միությունը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, Գերմանիան, ըստեղության գործադիր մարմինների, արտաքին գործերի նախարարության մակարդակով հանդես են եկել հայտարարությամբ գրեթե բոլոր դեպքերում նշածս կոչ է արվում, օրինակ Եվրոպական միության դեպքում կոչ է արվում Ադրբեջանին անպայմանորեն իրականացնել Արդարադարձության միջազգային դատարանի փետրվար եւ հուլիսի որոշումները, բոլոր դեպքերում դատապարտվում են Ադրբեջանի ռազմական գործողությունները, ուժի կիրառումը, Գերմանիայի արտաքին գործերի նախարարության հայտարարության դեպքում առանձնահատուկ նշվում է, որ Ադրբեջանը ստեղծել խախտել է միջազգային հանրությանը տրված խոստումը չդիմել ուժի կիրառման Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման համատեքստում։ Նաև բազմաթիվ երկրների օրենսդիր մարմինների մակարդակում տեղի ունեցել քննարկումներ, եղել են բանաձևեր, հայտարարություններ, կուզենայի նշել Կիպրոսի ներկայացուցիչների պալատը, Նիդերլանդների խորհրդանանը, Իսպանիայի սենատը, Ավստրիայի ազգային խորհուրդը։ Բնականաբար էթնիկ զտման այդ գործողությունից եւ բռնի տեղանունությունից անմիջապես հետո Հայաստանի դիվանագիտական ծառայության ջանքերը նաեւ ուղղված են եղել փախստականների կարիքները հոգալու շուրջ եւ այդ համատեքստում միջազգային ջանքերի ներգրավմանը, կրկին միջազգային մեխանիզմների գործարկմանը, կայացել են հանդիպումներ արտաքին գործերի նախարարությունում, նաեւ օտարերկրյա պետություններում, միջազգային կառույցներում։ Հոկտեմբերի 7-ին իմ եւ փախստականների հարցերով բարձր հանձնակատարի նամակների փոխանակման արդյունքում ՄԱԿ-ի եւ գործընկերների կողմից հայտարարվել է Լեռնային Ղարաբաղի փախստականների կարիքներին համահունչ Հայաստանի կառավարության աջակցելու համատեղ կոչը, մեկնարկել է ՄԱԿ-ի միջգործակալական արձագանքման ծրագիրը,
որն այդ պահին իր արչև նպատակ դրեց հավաքագրել շուրջ 97 միլիոն եվրո։ Հանդիպումներ են տեղի ունեցել ՄԱԿ-ի փախստականների հարցերով բարձր հանձնակատարի հետ, Ֆիլիպո Գրանդի հետ, նրա գործողությունների հարցերով փոխտեղակալի հետ, բազմաթիվ այլ վերաբերելի միջազգային պաշտոնյաների հետ, աջակցության ծրագրերն իրականացրել առողջապահության համաշխարհային կազմակերպությունը, Բարենի համաշխարհային կազմակերպությունը, ՄԱԿ զարգացման ծրագրի հայաստանյան գրասենյակը, արտակարգ իրավիճակների արձագանքման կենտրոնական հիմնադրամը, առանձին երկրներ, կարող եմ թվարկել, Ճապոնիան, Ավստրալիան, Գերմանիան, Իտալիան, Շվեդիան, Միացյալ Թագավորությունը, Նորվեգիան, Դանիան, Կանադան, Շվեյցարիան, Կորեան, դրամական միջոցներին հատկացրել ՄԱԿ փախստականների հարցերով հանձնակատարի գրասենյակի կամ Կարմիր խաչի միջազգային կազմակերպության միջոցով, նաև Չինաստանի, Եվրոպական միության, Կանադայի, Էստոնիայի, Լիտվայի, Չեխիայի, Ավստրիայի, Սլովենիայի, Ռումինիայի կողմից այլ խողովակներով նույնպես աջակցություն է ցուցաբերվել, մասնակցություն է ցուցաբերվել փախստականների կարիքները հոգալու այդ ջանքերին։ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթաց, հարգելի գործընկերներ, տարվա սկզբից Հայաստանի Հանրապետությունը կառուցողականորեն և բարեխիղճ կերպով ներգրավված է եղել Ադրբեջանի հետ բանակցություններում, որոնց ուղղված են եղել հարաբերությունների կարգավորմանը, սա վերաբերում է ընդհանուր խաղաղության գործընթացին, բայց մասնավորապես նաև խաղաղության, այսպես կոչված պայմանագրի կնքմանը, նաև սահմանազատման գործընթացի մեկնարկին, նաև տարածաշրջանային տրանսպորտային և տնտեսական ենթակառուցվածքների ապաշրջափակմանը և վերագործարկմանը։ Մեզ համար այս գործընթացում շարունակել են առանցքային մնալ մի շարք սկզբունքներ, ես կարող եմ և անհրաժեշտ եմ համարում թվարկել հակիրճ, նախ և առաջ Հայաստանը և Ադրբեջանը պետք է ճանաչեն միմյանց տարածքային ամբողջականությունը առանց որևէ երկիմաստությունների և առանց տարընթերցման տեղ թողող ձևակերպումների, մյուսը երկու երկրների միջև սահմանը պետք է սահմանազատվի խորհրդային միության իրավասում արմինների կողմից իրենց լիազորությունների շրջանակներում կազմված քարտեզների, ամուր իրավական հիմքեր ունեցող պաշտոնական քարտեզների հիման վրա, գիտեք, որ մենք մշտապես խոսել ենք 74-78 թվականների քարտեզների մասին, որպես ամենաթարմ այս իրողություն, այս սկզբունքները նշածս արտացողող ամենաթարմ քարտեզներ, առաջարկ է եղել, հետաքրքրական է, որ առաջարկ է եղել օգտագործել 74.990 թվականի քարտեզներ, այս առաջարկ եղել ադրբեջանական կողմինը, որոշակի ուսումնասիրությունից հետո մենք ենթադրել ենք, որ կարող է կիրառելի լինել այս ձևակերպում, բայց առաջ անցնելով և նաև ենթադրում հարցեր կլինեն այդ մասին, նշեմ, որ օրինակ Ադրբեջանի նախագահի վերջին հարցազրույցում նույնիսկ ադրբեջանական բուն առաջարկից որոշակի հետընթաց է ենթադրվում, բայց վերադառնալով սկզբունքներին ուզում եմ կրկին արձանագրել, որ Հայաստանի համար հետագա սահմանազատման գործընթացում առավելագույն հստակությունը, որում իրավական առումով անխոցելի հնարավորինս հստակությունը առանցքային է, և այս կոնտեքստում ուզում եմ նորից հիշատակել Ալմաթայի հռչակագիրը, ավելորդ նորից ասել ինչի մասին է սա, կհիշեք երևի, Ալմաթայի հռչակագրով խորհրդային միության նախկին 12 հանրապետություններ, ի թիվս Ալբաների, պայմանավորվել են, ընդունել են, և հետագայում որևէ մեկը վերապահում չի հայտնել այս մասին, որ խորհրդային, նախկին խորհրդային սոցիալիստական հանրապետությունների միջև ադմինիստրատիվ վարչական սահմանները այդ հռչակագրի ընդունմամբ հետ այսու ճանաչվում են բոլորի կողմից, իբրև նորանկախ պետությունների միջև միջպետական սահմաններ։ Սա կրկին, ինչպես ասում եմ, բավականին առանցքային համաձայնություն է, և սա մի համաձայնություն է, որը բացի նրանից, որ 91 թվականի պայմանավորվել են Հայաստանի և Ադրբեջանը և մյուս հանրապետությունները, բայց նաև Հայաստանի և Ադրբեջանի ղեկավարներն ըստ էության վերահաստատել են օրինակ 22 թվականին հոկտեմբերի 6-ին Պրահայում, և արդեն հետագա նաև հանդիպումների, մի շարք հանդիպումների ընթացքում։
Վերադառնալով սկզբունքներին, ինչ համաձայն որոնց մենք պատկերացնում ենք խաղաղության գործընթացը, երրորդ թերևս էական սկզբունքը կրկին հայտնի է բոլորին, տարածաշրջանի տնտեսական և տրանսպորտային ենթակառուցվածքները պետք է ապաշրջափակվեն երկրների սուվերենության, ինքնիշխանության, իրավազորության ներքո և համաձայն փոխադարձության և հավասարության սկզբունքների։ Սա ևս մեծ հաշվով մի բան է, որի շուրջ մենք բազմաթիվ քննարկումներ ենք ունեցել նաև ադրբեջանական կողմի հետ և ունենք ըստ էության փոխմբռնում և փոխհամաձայնություն, բայց նորից անդրադառնալով վերջին հայտնի հարցազրույցին, ուզում եմ ասել, այստեղ ևս տեսնում ենք հետընթաց ադրբեջանական կողմից։ Ինչևէ, 23 թվականի ընթացքում Հայաստանի վարչապետի և Ադրբեջանի նախագահի մասնակցությամբ տեղի ունեցել 5 հանդիպում, այդ թվում երրակողմ հանդիպումներ, 4, և նաև 1 հնգակողմ հանդիպում Ֆրանսիայի նախագահի և Գերմանիայի կանցլերի և Եվրոպայի խորհրդի նախագահի մասնակցությամբ, միջնորդությամբ, հունիսի 1-ին Քիշնևում։ Կհիշեք, որ դրանից հետո պայմանավորված էր Քիշնևից հետո ունենալ կրկին երրակողմ հանդիպում, որը տեղի ունեցավ արդեն հուլիսի 15-ին Բրյուսելում, Շառլ Միշելի մասնակցությամբ, և ենթադրում էր, որ դրանից հետո Եվրոպական քաղաքական համայնքի հաջորդ հանդիպմանը Գրանադայում հոկտեմբերին պետք է լիներ հերթական հնգակողմ հանդիպումը, հիշում եք, որ Ադրբեջանի նախագահ չմասնակցեց ըստ էության Գրանադայի հանդիպմանը, տեղի ունեցավ քառակողմ հանդիպում, ընդունվեց հայտարարություն համատեղ, որոնք մեծ հաշվով արտացոլում են այն սկզբունքները, որոնք ես քիչ կարգավորման այն սկզբունքները, որոնք քիչ առաջ ես հիշատակեցի, ուզեմ ասել, որ նաև նախարարների մակարդակով, արտաքին գործերի նախարարների մակարդակով մենք 2 անգամ բանակցություններ ենք ունեցել Միացյալ Նահանգներում, մի քանի օրանոց յուրաքանչյուրը, և 1 հանդիպում Ռուսաստանի Դաշնության արտաքին գործերի նախարարի կազմակերպմամբ։ Կարծում եմ արժի հիշատակել, որ մեր նախարարների և թիմերի մասնակցությամբ այս բանակցությունների արդյունքում և մինչ օրս էլ խաղության պայմանագրի տեքստի առանձին ձևակերպումների շուրջ հնարավոր է եղել գալ փոխհամաձայնության, թեև մի քանի առանցքային բաներ, որի մասին հիմա կխոսենք, դեռ առանցքային հարցերում կան դիրքորոշումների տարբերություններ։ Ոչ պաշտոնական շփումներ ենք ունեցել նաև, օրինակ, Թեհրանում հոկտեմբերի 23-ին 3:3 ձևաչափով նախարարական հանդիպման շրջանակներում, բայց հատկանշական է, որ Ադրբեջանի նախագահի կողմից հետագա երրակողմ կամ հնգակողմ հանդիպումներին մասնակցելուց հրաժարվելուն զուգընթաց, մենք տեսանք նույնպիսի միտում նաև Ադրբեջանի արտաքին գործերի նախարարության կողմից, ըստ էության Գրանադայից հետո քննարկում էր ոչ միայն հնարավոր նոր հանդիպում երկրների ղեկավարների մակարդակով, այլ նաև արտաքին գործերի նախարարների, ենթադրվում էր, որ պետք է շարունակվի աշխատանքը պայմանագրի տեքստի շուրջ, և տեսնում ենք, որ փաստորեն ոչ միայն Ադրբեջանի նախագահը, ինչպես ասեցի, դադարեց մասնակցել այդ հանդիպումներին, այլև նաև արտաքին գործերի նախարարը։ Հանուն արդարության նշեմ, որ հանդիպումների չկայանալը, որովհետև մի քանի առաջարկ եղավ հանդիպման, հանդիպումների չկայանալը այնուամենայնիվ բացասաբար անդրադարձավ իհարկե քննարկումների, կենթանի քննարկումների այդ գործընթացի վրա ակնհայտորեն և հասկանալիորեն, բայց հանդիպումների բացակայության պայմաններում կողմերը շարունակեցին աշխատանքը և փոխանակեցին խաղաղության պայմանագրի նոր խմբագրական առաջարկներ, մենք ստացանք, նախ մենք ուղարկեցինք մեր 6-րդ խմբագրությունը, ստացանք ադրբեջանական կողմի 7-րդ խմբագրությունը, և արդեն 2024 թվականի առաջին օրերին ադրբեջանական կողմին ենք փոխանցել հայկական 7-րդ խմբագրությունը։ Գիտեք, որ սահմանազատման ուղղությամբ ևս աշխատանքները շարունակվել են, հուլիսին, նոյեմբերին տեղի ունեցել համապատասխան սահմանազատման և սահմանային անվտանգության հարցերով հանձնաժողովների հանդիպումները, հնարավոր է եղել համաձայնացնել աշխատակարգը, կապայմանավորվածություն սահմանազատման հանձնաժողովների նոր հանդիպման մասին,
Եվ իհարկե նույն կերպ աշխատանքներն ընթացել նաև տրանսպորտային ենթակառուցվածքների ապաշրջափակման ուղղությամբ